Հանդանակ օրինաց երկրի! Հանդանակ! Վանաձորում օրինաց երկիր կուսակցության ղեկավար Արթուր Բաղդասարյանը խոսեց արժանապատվության մասին եւ կոչ արեց ժողովրդին սրտանց մասնակցել ընտրություններին։ Բոլորս պետք է մեր արժանապատվությունը ունենանք։ Ջիգարով մասնակցենք, սրտանց մասնակցենք ընտրություններին։ Մեր երկիրը փոխենք դեպի ավելի լավը, մեր ընտանիքների կյանքը փոխենք դեպի ավելի լավը։ Միևնույն ժամանակ Արթուր Բաղդասարյանը խորհուրդ տվեց հավաքվածներին վերցնել այն գումարները, որ իրենց առաջարկում են, սակայն իրենց ձայնը նրանց չտալ։ Կբերեն փողերը կբաժանեն, Լսե'ք, վերցրեք այդ փողերը, բայց մի քվեարկեք, վերջ, որովհետև 5000 դրամով ձևավորված, ուրեմն փող բաժանելը, մարդիկ կան, որ աշխարհից հարուստ են, երկրից հարուստ, ինչ խնդիր կա այդ մի քանի հազար դրամը տալու, բայց ամեն մեկը պի հասկանակ, որ փողը վերցնելով հետո ասում ես լավ չեմ, որ լավ չես կարա ապրես, ո՞նց ապրես լավ։ Խոսելով նախընտրական ծրագրի մասին, ՕԵԿ ղեկավարը նշեց այն կարևոր անելիքները, որոնք պատրաստվում են իրականացնել խորհրդարան մտնելուց հետո։ Մենք առաջարկում ենք ամեն տարի մեր բանակում մեծացնել պրոֆեսիոնալ զինծառայողների թիվը, որ այդ մարդիկ գնան բանակ ստանան աշխատավարձ, մի կողմից պահեն իրենց տունը, մյուս կողմից պահեն իրենց հայրենիքը։ Օրինաց երկրի հաղթանակի դեպքում Հայաստանի քաղաքացուն լուսավոր ապագա է սպասվում, համոզված է Արթուր Բաղդասարյանը։ Նա հայտարարեց, որ մտադիր են բարձրացնել թե կենսաթոշակները, թե նվազագույն աշխատավարձը։ Ոչ թե 1000-2000 դրամով, այլ հստակ օրենքով 5 տարվա մեջ ամեն տարի ինչքան դի բարձրանա թոշակը, ինչքան դի բարձրանա աշխատավարձը։ Քաղաքացիներից շատերը դիմում նամակներ փոխանցեցին Արթուր Բաղդասարյանի, ոմանք էլ տեղում իրենց խնդիրները բարձրաձայնեցին։ Խնդրեցի, որ իմ զինվոր տղաները, երբ որ վերադառնան բանակից, աշխատանքով ապահովի, որ Ռուսաստան չգնաս։ Ուրիշ բան մեզ պետք չի։ Խոստաց հավասար վերև Աստված կանենք։ Սես նամակը տվի, պատասխան չստանաս։